Մարդու իրավունքների վիճակը Հայաստանում 2016 թվականին վատ տարածել է։ Գերակ շրող էին վատ երևույթները, բացասական եւ շատ ավելին էին, քան նախորդ տարի, ընդ որում գլոբալ խախտումներ էին։ Մարդու իրավունքների ոտնահարումները զանգվածային բնույթ ստացան այս տարվա ամռանը։ Ոստիկանությունը ուշ կիրառեց Էրեբունու բարեկապահական ծառայության գնդի գրավումից հետո փողոց դուրս եկած քաղաքացիների նկատմամբ հիմնավոր բացատրություն չեն ստանում բերման ենթարկելու դեպքերը։ Խոչընդոտվում էր բաժանմունքներ այցելած փաստաբանների աշխատանքը։ Հուլիսի իրադարձությունները դրանք արտառոց էին եւ գերազանցում էին նախորդ տարիների ոստիկանական այդ բռնություններին, ոստիկանության կողմից մարդու իրավունքների կոպտագույն խախտումների եւ որոնք միջազգային հանրությունը գնահատեց պարբերաբար անհամաչափ ուժի կիրառում։ Հուլիսի 29-ին Սարեթաղում տեղի ունեցածից հետո պաշտոնանք եղավ Երևանի փողոստիկանապետ Աշոտ Կարապետյանը։ Մի քանի ոստիկանների նկատողություն հայտարարվեց, սակայն ճաղերի հետևում ոչ ոք չհայտնվեց։ Ոստիկանությունը Հայաստանում անպատիժ է եւ անում է այն, ինչ մտքով անցնում է։ Պետությունը պաշտպանվում է ոստիկանական ուժերով։ Ոստիկանությանը իրավական գնահատական, եթե հիշում եք, Սերժ Սարգսյանը որպես դրական գնահատական տվեց այդ բարբարոսական այդ հարձակումները լրագրողների եւ Հայաստանի քաղաքացիների վրա։ Այս տարի փոխվեց գլխավոր դատախազը, Գևոր Կոստանյանին փոխարինեց Արթուր Դավթյանը։ Իրավապաշտպանը դեռ չի նկատել գոհացուցիչ դատախազական հսկողություն իրավապահ մարմինների նկատմամբ, բայց արդյունքների սպասում է։ Բողոքի ակցիաներ մշտապես անցկացնող զինծառայողների ծնողներին է ընդունել, լսել է նրանց գործերը, դեռ արդյունքները չկան, բայց հուսամ, որ ինչ-որ բան կփոխվի եւ հիմա այս պահին ծնողները դադարեցրել են իրենց բողոքի ակցիաները եւ սպասում են գլխավոր դատախազի հայտարարությանը, թե ինչ է հնարավոր փոխել այդ գործերում, հնարավոր է արդյոք պատժել, իսկ եթե չեն պատժելու, կարծում եմ, որ պետք է այն մարմինները պատժեն, ովքեր կոծկել են այդ քրեական գործերը։ Ընդդեմ Հայաստանի Հանրապետության Եվրադատարանի այս տարվա կայացրած որոշումներից մեկն առանձնահատուկ էր։ Առաջին անգամ որոշում էր կայացվել խաղաղ պայմաններում մահացած զինվորի գործով։ Հայաստանի իշխանությունները պատասխանատու են Լեռնային Ղարաբաղում զինծառայող Սուրեն Մուրադյանի մահվան գործով ոչ արդյունավետ քննության համար։ Բազմաթիվ գործեր կան դիմաց հենց զինվորական եվրոպական դատարան եւ Հայաստանի իշխանությունները ստիպված են լինելու մտածել այդ մասին։ Իրավապաշտպանին չեն համոզում արդարադատական համակարգում այսուհետ օրենքի գերակայության մասին պաշտոնյաների հավաստիացումները։ Ես չեմ հավատում, որ որևէ օրենք գործելու այնպես, ինչպես հրապարակված է։ Իրավապաշտպանին այս գնահատականը հնչեցնելու հիմքեր են տալիս հատկապես քաղաքական հնչեղություն ունեցող գործերի ներկայիս ընթացքը՝ լի իրավախախտումների մասին բարձրաձայնումներով։